Բարի լույս սիրելիներ Պողոս Արաքյալը խոսելով Տիմոթեոսի հետ 2-րդ նամակում հետեւյալն է գրում Տիմոթեոսին Իսկ դու հետեվեցիր իմ վարդապետությանը իմ վարմունքին կամեցողությանը հավատին համբերատարությանը սիրուն համբերությանը եւ այն հালাցանքերին ու չարչարանքերին որոնք պատահեցին ինձ Անտիոքոյում Իկոնիոյում եւ Լուստրայում գիտես թե ինչպիսի հালাցանքերի ենթարկվեցի բայց Տերն ինձ փրկեց այդ բոլորից։ Սիրելիներս, թվում է առաջի հայացքից, որ այս հարթվածի մեջ որևէ բան չկա։ Պողոս Աراقյալը հիշեցնում է Տիմոթեոսին, թե որքան է Տիմոթեոսը տեսել Պողոս Աراقյալի համբերությունը, հալածանքները, ինչպես է Տիմոթեոսը տեսել, թե Պողոս Աراقյալը ինչպես է անցել այդ ամենի չի միջից։ Բայց այդպես չէ։ Ավետարանական յուրաքանչյուր հատված իր իմաստը եւ խորություն ունի մեր կյանքի մեջ, եթե ցանկանում ենք այն փացել եւ տեսնել։ Այս հատվածով սիրելիներ Պողոս Աراقյալը Տիմոթեոսին ելում է որպես վկայություն իրեն, ասելով որ դու որ տեսել ես այդ ամեն ինչը, ինչպես ես հիմա տկարանում, ինչպես ես համարձակում հանգarts ու հանգarts դեռտոնջալ կամ հետ կագնել այն փորձություններից, որ մենք ունեցել ենք։ Սիրելիներս քրիստոնյաներիս կյանքը մեկս մյուսի համար վկայություն է։ Մենք յուրաքանչյուր մեկս մեր կյանքով վկայում ենք մեր դիմացին։ Այո, կարող է կան փորձություններ, որ իմ կյանքում չկան, բայց եթե ինչ-որ մեկի կյանքում կա այդ փորձությունը ինձ համար վկայություն է, որ ביսի ես ամրանամ եւ փարաբանեմ Աստծուն, որ Տերը ինձ հերո է փահել նման երևույթներից։ Կան եւ փորձություններ, որ իմ կյանքում են, եւ այդ փորձությունները հաղթարելով ես դառնում եմ օրինակ շատերի դ համար, ասելով որ տեսեք, այսպիսի բան هل կա կյանքում։ Ուրեմն քրիստոնեական կյանքը անհատական ապրվող կյանք չէ։ Մեկ մենակով մարդը չի կարող ապրել քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը խմբային է, միասնական է, հա, հանրային ապրում է, եկեղեցական ապրում է, որի մեջ կա վգայություն, մեկը մյուսի մասին, մեկը մյուսին զորացնելու եւ հավատի մեջ ամուր պահելու համար։ Այնպես որ վկայենք յուրական ճուրմեկս, ինչպես Փողոս Արաքյան էր վկայում իր մասին Տիմոթեոսին։ Վկայենք մենք մեկս մյուսից մեր կյանքի ճանաբարի մասին, եւ այդ վկայության մեջ իսկապես զորացնենք միմյանց հավատքով առաջ շարժվելու համար։ Աստված օրդնի, ամենքիս։